Vladimir Zelenskin շատ սուր մեղադրել է Էրդողանին, Slimket.am գրում է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է Թուրքիայի կողմից երկակի ստանդարտների գործողությունների մասին, որը միջնորդ է բանակցություններում, սակայն միևնույն ժամանակ պատրաստվում է ընդունել ռուս զբոսաշրջիկներին։ Մի կողմից Թուրքիան հանդես է գալիս որպես միջնորդ և կարևոր քայլերով աջակցում է Ուկրաինային, իսկ մյուս կողմից մենք տեսնում ենք օրինակ զբոսաշրջային երթուղիների պատրաստումը ռուսների համար։ Այս մասին Վլադիմիր Զելենսկին ասել է Հունաստանի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Զելենսկին ասել է, որ նման քայլերն անընդունելի են, եթե երկրները ցանկանում են բարեկամական հարաբերություններ ունենալ։ Այս հարցի հետ այդպես վարվել չի կարելի։ Դա երկակի ստանդարտներ է, դա անարդար է, հավելել է նա։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Զելենսկու հետ բանակցություններից հետո հայտարարել էր, որ Անկարան պատրաստ է հանդես գալ որպես Ուկրաինայի անվտանգության երաշխավորներից մեկը։